երկրաշարժ Հայաստանում, ցնցումներն ուժգին են եղել Լոռու և Շիրակի մարզերում։ Վանաձորում ռոպեներ առաջ երկրաշարժ է գրանցվել, այն հատկապես զգացվել է Լոռու մարզի մի շարք բնակավայրերում։ ԱԻՆ մամուլի խոսնակ Աննա Բաղդասարյանը հայկական ժամանակի հետ զրույցում հայտնեց, որ երկրաշարժը զգացվել է Լոռու և Շիրակի մարզերում, էպիկենտրոնը գրանցվել է Բավրայից 9 կիլոմետր դեպի արևմուտք հատվածում։ Ցնցման ուժգնությունը կազմել է 5 բալ, երկրաշարժը զգացվել է Շիրակի մարզում 4 բալ, Լոռու մարզի Վանաձոր, Սպիտակ քաղաքներում և Շնող գյուղում 3-4 բալ ուժգնությամբ, ավերածությունների և վնասների մասին դեռևս տեղեկություններ չկան։ Ընդդիմությունը վերսկսում է Փաշինյանի հրաժարականի պահանջով ցույցերը, հայտնի են օրերը։ Ընդդիմությունը վերսկսում է հակակառավարական ցույցերը Դաշնակցության Հայաստանի ԳՄ ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը Երևանի քաղաքապետարանին տեղեկացրել է նոյեմբերի 9-ին և 10-ին ժամը 18:00-ից 20:30 Ազատության հրապարակում հավաքների անցկացնելու մտադրության մասին։ Քաղաքապետարանն այսօր հայտարարությամբ տեղեկացրեց, որ այն ընդունվել է իգիտություն։ Նշենք, որ նոյեմբերի 9-ը և 10-ը պատահական օրեր չեն, նախորդ տարի այս օրերին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների կողմից ստորագրվեց հայտարարություն, որով Արցախում կանգառան 44 օր շարունակվող մարտական գործողությունները, ընդդիմությունն այդ փաստաթուղթը համարում է կապիտուլյացիա։ Հիշեցնենք, որ իշխանապահության պահանջով փողոցային պայքարի մասին այս ամսվա սկզբին հրավիրված մամուլի ասուլիսի ընթացքում հայտարարել էր Հայաստան Դաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյանը։ Նշենք նաև, որ ընդդիմությունը պատերազմից հետո ևս իշխանապահության պահանջով դուրս եկավ փողոցային պայքարի, բայց հաջողություն չունեցավ։ Ուշագրավ է, ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում է մի քանի ամիս առաջ տեղի ունեցած արտահերտ ընտրություններից հետո։ Փաշինյանի ղեկավարած ուժը այդ ընտրությունների արդյունքներով Հայաստանում կրկին իշխանություն ձևավորեց։ Հայ հոյել ու ծեծել է մորը, այնուհետև մկրատով հարվածներ հասցրել քրոջ դեմքին։ 2021 թվականի հոկտեմբերի 19-ին ժամը 16:08-ին Գյումրի քաղաքի բնակչուհին հզանգել է ՀՀ ոստիկանության Մուշի բաժին և հայտնել, որ ալկոհոլի ազդեցության տակ գտնվող անձը սպանել կամ սպանում է իր մայրիկին։ Նույն օրը ժամը 16:54-ին ՀՀ ոստիկանության Մուշի բաժնում Գյումրու ՇԲՕ կայանից ստացված ահազանգի համաձայն հիպերտոնիկ կրիզ ախտորոշմամբ Գյումրի քաղաքի Շերամ թաղամասում գտնվող շենքերից մեկի բնակարանում իրենց կողմից բուժօգնություն է ցուցաբերվել նույն բնակարանի 75-ամյա բնակչուհին, ով հայտնել է, որ իրենց ծեծել են։ Ահազանգերի հիման վրա ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ 2021 թվականի հոկտեմբերի 17-ին և 18-ին նշված բնակարանի 56-ամյա բնակիչը գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ, պարբերաբար հայհոյանքներ և սպանության սպանալիքներ է հնչեցրել մոր, վերոնշյալ 75-ամյա կնոջ հասցեին, իսկ հոկտեմբերի 19-ին ժամը 14:00-ի սահմաններում խոհանոցում վիճաբանելով մոր հետ և սպանության սպանալիքներ հնչեցնելով փորձել է խեղդամա անել վերջինիս։ Այնուհետև մորը քաշելով և հատակին գցելով ձեռքից վերցրել է ձեռնափայտը և հարվածել նրա մարմնի տարբեր մասերին։ Տեսնելով, որ քույրը զանգահարում է ոստիկանություն, 56-ամյա տղամարդը հարձակվել է քրոջ վրա, մկրատով հարվածներ հասցրել նրա դեմքի շրջանին, ապա սպանության սպառնալիքներ հնչեցնելով դիմել է փախուստի։ 56-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է հանցագործության գործիք հանդիսացող մկրատը։ Դեպքի արդիվ 2021 թվականի հոկտեմբերի 20-ին ՀՀ ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժնում հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 34-104-րդ հոդվածի առաջին մասի, 118-րդ հոդվածի, 137-րդ հոդվածի առաջին մասի և 137-րդ կետ 1 հոդվածի առաջին և երրորդ մասի հատկանիշներով։ Նույն օրը Գյումրի քաղաքի 56-ամյա բնակիչը ձերբակալվել է սպանության փորձ կատարելու կասկածանքով 2021 թվականի հոկտեմբերի 21-ին քրեական գործը ստացվել է ՀՀ քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչություն և ընդունվել վարույթ, կատարվում է նախաքննություն, իրականացվում են քնչական և դատավարական այլ գործողություններ դեպքի բազմակողմանի և օբյեկտիվ քննությունն ապահովելու ուղղությամբ։ Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. 30 տարի առաջ, երբ հայտնի մարդիկ ասում էին, որ Ղարաբաղի հարցը նման ձևով չեն լուծում, խաբեբա զորիներն ու անհայտ ցակումով Ղարաբաղցիները ելնելով իրենց անձնական շահերից ինչ-որ մութ ուժերի հրահրմամբ, Արցախի հարցի լուծումը տարան փակուղի, իսկ տեղի ապուշներն ու աբիժնիկներն օգտվելով առիթից իրենց կեղծ հայրենասիրությամբ սկսեցին կոչ անել, որ փակվեն ռուսական դպրոցներն ու մանկապարտեզները։ Ավելին, նրանք իրենց «Մեր տունը մենք կկառուցենք» ազգադավ լոզունգով երկրից հեռացրեցին երկրաշարժի գոտին կառուցող խորհրդային երկրներին, իսկ իրականություն այն էր, որ այդ իդիոտներն ու աբիժնիկները 30 տարի ավերեցին և թալանեցին մեր տունն ու հզոր տնտեսությամբ արդյունաբերական երկիրը։ Իսկ երրորդ էտապում երկրում հայտնվեցին Ղարաբաղյան կլանի բարբարոս տեսակը, որն իր սուտ ու փուչ դիվանագիտությամբ մեր երկիրն ու ժողովրդին դրեց ծանր վիճակի մեջ։ Ազգի այս խոտանը 2018 թվականին հայտնվելով աղբանոցում, օգտվելով մեր բարի կամքից և հանդուրժողականությունից, նորից ձգտում է ռևանշի։
Բարբարոսը ժողովրդի դեմ օգտագործեց ցանկացած ստոր եւ դավադիր միջոցներ, ոչինչի չհասնելով հիմա էլ սկսել է զառանցել, թե մեր տածքներից որոշ մաս զիջվում է թշնամուն։ Նույնիսկ նոր քարտեզներ են հրապարակում 1926 թվականի եւ ելի մի քանիսը մինչեւ 1980 թվականը։ Նրանք իրենք իրենց հակադարձում են, թե ինչու են ռուսական քարտեզներն օգտագործվում։ Մեկը չկա հարցնող, բա որ քարտեզներն օգտագործվեն, այ իդիոտներ, իսկ ինչու՞ չեք հրապարակում եւ պահանջում օգտվել Տիգրան մեծի ժամանակների քարտեզից։ Սիրելի ժողովուրդ, մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանը ձգվել է մինչեւ կուր գետի ափերը, այդ մասին հայտնի է ողջ առաջադեմ մարդկությանը եւ համոզված եմ, որ մի օր արդարությունը կվերականգնվի եւ մենք տեր կկանգնենք մեր նախնիների հայրենիքին։ Դրա համար այսօր մեզ օդ ու ջրի պես պետք է, որ տարածաշրջանում հաստատվի խաղաղություն, որպեսզի կարողանանք ժամանակ շահել մեր երկիրը հզորացնելու եւ զարգացնելու համար։ Վստահ ասում եմ, որ մեր տարածքներից ոչ մի թիս հող չի զիջվելու Ադրբեջանին, այդ ամենն ազգադավ խունտայի հնարածն է։ Ավելին ասեմ, վաղ թե ուշ նրանք ադրբեջանցիներին մերվելու են, մեղադրելով Հայաստանցուն. Եղեք առողջ, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Ոման վանով, որ նկարը գցել է մեջս, մտեք արեք խայտառակ բարից բուն իմաստով։ Ծեծմա, պատերազմ տեսած զինվորին, վերջում բոզի պիտակով, զանգումա ոստիկանություն, այն էլ Երևան կենտրոնականը։ Ոստիկանը գալիս է, զինվորին տանումա, պատերազմ տեսած զինվորին տանումա։ Բայց ինքը, չգիտի զինվորն ինչ բան է, իրա մաման, իրա տղուն երկրորդ փեսի միջոցով ազատել է բանակից։ Փեսի հերը, աղջկա կեսարը, ունի դեղամիջոցներ, որ ինքը բժիշկ է, տան պայմաններում բուսաբանությամբ զբաղվում, այտենց բուսական բուժումներ անում բույսերով։ Տղուն բանակից ազատել է, 23 տարեկան է, երթվում եմ, մինչև պաշտպանության նախարարություն դիմում եմ գրելու, քանի 27-ը չի լրացել, վանո տղա, ամեն օր քեզ պատահական ստուգելու են, տենան դու ջերմություն ունես թե չէ, այդ բուսերով քրոջ երկրորդ ամուսնու հերը, կեսար աստվածը, այդ բուսերով ջերմություն ա ստեղծել իր մեջ, ջերմությունը բարձրացել է, այդ դեղերը խմել ա, այդ բուսական վրշոտել ու բանակ չի գնացել, բանակից պրծել ա, բայց որ այդ թաղի երեխեն գնացել ա բանակ ու մինչև առայսօր հետ չի եկե, հերնմերը դարել են սկավոր, ամբողջ գիտակից ազգն ու հարևանները դարել են սկավոր, այդ տղունգերն ա մնացել ու ուզում ա պուլպուլակ սարքի, այս տականքը Հարևանի քավթարի հետ անտերության մատնված մի հատ քավթար, բարից բուն իմաստով ոչ մեկ չունի, ոչ մեկ, մի հատ աղբոր տղա ուներ, պատերազմեսած տղա էր, կանչ երկու բառասի ասեց, ռուս ջան, ձեր հետ չեմ խառնվում, հորքուր ինչ անում է անի, դրա հետ արգելում են հայոց հողի համար կռիվ տված երեխու հիշատակը, մի կտոր հողի վրա հատկացվի, հիմա տեսեք, ու այդ նույն վանոն, որ նկարը հրապարակել եմ, ինձ կայնը ասմա պուտանկա, պուտանկեն դու ես տանդ անդամների հետ հանդերց, կուրացած ընտանիքի անդամների հետ, հերը, նստելա դուրսը խվզի ռուլի նման երեխեք ջան, միլիցիուն անես դիմավորեցին մեր ոստիկանությանը տարան ներս, ոնց որ ես փյուրքի հայերին եմ դիմավորում, հերը տես մնաց դուսը, տարան մի հատ լեկցիա գրեցին զինվորի վրա, պատերազմ տեսա զինվորի վրա։